Ասեմ էլի, 2018-ին, երբ որ ձեզ ձերբակալում էին, Հա։ Ինձ էլ շատ մոտ էի կանգնած, ձեռքս ջարդել էին։ Լուրջ։ Այո։ Ես ձեռքս ջարդացել ձեր գալիս էի ձեր թղթերին։ Սա ասում նրա համար, որովհետև հավատում էի ձեզ ու ձեր իշխանությանը։ Հիմա այդ պահ զգում էի, որ պետք է իշխանությունը հեռանար։ Հիմա նույնը ձեզ եմ ուզում ասեմ։ Սա ուզում հասկանաք, որ սրտանց եմ ասում, որովհետև Հայաստանի համար եմ անհանգստանում։ Տեսեք, Ձեր օրվա, ես երբ վերջացնեմ, գիտեմ ձեր սա դիրքորոշումները։ Դուք հանձնել եք Արցախը։ Ես գիտեմ շատերին հաճելի չի լինում լսելը։ Դուք 5000 տղաների մահվան առաջին Այդ պատասխանատուն 5000 եք։ թիվը որտեղից։ Թեկուզ Որտեղից 5000 թիվը։ Միգուցե թիվն է 5000 պատճառը։ թիվը որտեղից։ Որտեղից 5000 թիվը։ Հրապարակած թվերն են։ Մենք թիվ չենք, ես ասում եմ, նրանք ովքեր դուք այդ ստահակների խո բառապաշարն եք վերցնում, ձեզ քիչ հա, հա զոհերի թիվը, մի հատ է 5000 թիվը։ Թեկուզ Ես ձեզ այդ 3000 խոսա, լինի։ դուք իրավունք չունեք, ուրեմն Քիչ դուք հա, իրավունք պարոն չունեք։ Սիմոնյան։ Չէ, քիչ չի։ Այդ զոհողությունների արդյունքում մենք պետություն ու անկախություն ենք Ունենք, ստացել։ պարոն Փաշինյան։ Այո, ունենք։ Այո, ունենք։ Եվ դուք գիտեք, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Եվ այն, որ դուք եկել եք վարչապետի դիմաց կանգնել եք, այդ ասում եք, այդ նշանակում է, որ մենք պետություն ունենք, անկախություն ու ժողովրդավարություն, որովհետև եթե 15 տարի առաջ ասեիք, հիմա զուգարանում ձեզ զղկելով սպանում էին, այ հենց Դե հիմա։ ես դες թևս ջարդելու համար ասում նրա համար։ Հա, եւ իմիջիայլոց, դուք իրավունք ունեք գնալ ընտրական տեղամաս եւ ձեր դիրքորոշումը արտահայտել։ Գնալ Ես ուզում Հայաստանի, ուզում եմ, որ բայց ես գիտեք, ժողովրդի մի մեծ մասի կարծիքը նաև այդ մասը։ Ես գիտեմ, ես ինչի Չկա ագրեսիա, չկա Ներողություն, ոչ մի ձեր ազգանունը ի՞նչ է։ Արա Գրիգորյան։ Պարոն Գրիգորյան, ես ինչի վրդովեցի, այդ 5000 թիվը մի ասեք։ 5000 չլինի, բայց ինչքան էլ լինի, քիչ չի։ Հիմա ես ասում եմ, մնացած հարցերի մասին մենք տասնյակ անգամ խոսել ենք։ Եվ Հայաստանը գիտեք, պետություն է նրանով, որ դուք կարաք գնաք ընտրական տեղամաս եւ քվեարկեք այնց ոնց ուզում եք։ Կարաք Այլևս եթե մեծամասնությունն է, ձեր ասելիքը ասեք, ներկայացրեք, գնացեք իշխանություն Եվ ձևավորեք։ լսեք, եթե ժողովուրդը որոշի, որ ես պետքա գնամ, ես հլու հնազանդ պետքա գնամ։ Ամեն ասում եմ, ժողովրդի մի մասը, մասի կարծիքը, որը ձեզ Մենք շատերը գիտենք։ ուրիշ բան են ասում, ես ուզում եմ նաև այդ Ես գիտեմ, ես գիտեմ, որ այդ կարծիքներ կա, բայց 2000 մի րոպե։ Կարծիքը նաև ձևավորվում է այդ սուտ թվերի հիման Ախր վրա։ թվի քանակը չի Մարդկանց հիման վրա, ովքեր որ Ղարաբաղում պատերազմի ժամանակ չեն եղել, Դուք բայց իրենց հեղափոխությանը ձեռ պատմություններ եք են ջարդել, իսկ պատմում։ պատերազմին ինչ եք արել։ Ինձ այդպես էլ չկանչեցին, ոչ մի բան։ Իսկ Վատ կներեք, իմ տղային էլ չեն կանչել, ինքը գնացել է։ Դուք որտեղ եք եղել։ Ես եղել եմ ստեղ։ Բա գնայիք, բա գնայիք, բա գնայիք։ Բա այդ ինչի մասին խոսում։ Եթե խոսում ենք դրա մասին, եթե ձեր ժամանակը շատ չխլեմ էլ։ Չէ, խլեք, բա իմ տղան գնացել է։ Իմ տղան ծառայությունը ավարտած ա եղել, ընդհանրապես իրան զորակոչ չէր հասնում։ Բա գնայիք։ Պետության ֆունկցիան այն չի եղել, որ ինքը կազմակերպել, այդ Ինքը կազմակերպել է, ինքը ասել է կամավորագրվեք, գնաք։ Բոլոր զինկոմիսարիատները բաց են եղել կամավորության համար։ Չեն զեկուցել, շատ վատ են աշխատել զինկոմիսարիատները։ Զեկուցել են, զեկուցել Չեն են։ ասել, թե ինչքան մարդ Զեկուցել են։ ուղղակի թիկունքում կանգնած սպասել է, ոչ մի բան Դուք չեն սպասել եք, դուք դիմել սպասել եք, ինչին եք սպասել, որտեղ եք դիմել, բա այն գնացողները ո՞նց են գնացել։ Իսկ միգուցե- Ով որ ուզեցել է գնա, գնացել է։ Ով որ ուզեցել է մնա, որ գա ասի 5000 Ժողովրդի վրա, ժողովրդի վրա եք դնում ձեր պետության Չէ։ բեռը, որը պիտի Ես ժողովրդի վրա չեմ դնում։ Դրա համար չէ, սխալ չեք ասում, դրա համար հունիսի, ներողություն, մայիսի 28-ին կգաք։ Ես երբ որ էդի վիճակում 20 թվին ես եղել եմ 2 տարի, 2 տարի 2 ամիս վարչապետ կամ 3 ամիս վարչապետ։ Ընդամենը։ Հիմա կգաք, մայիսի 28-ին կգաք, կտեսնեք բանակը որն է, բանակը ինչ է, բանակը ինչ սպառազինություն ունի եւ ինչ է նշանակում Այդ բանակը։ դրանով ժողովրդի բանի ցավը կոտրելու եք։ Լսեք, այդ կորուստները դուք ինչ ոնց եք է։ առաջարկում։ Ես ընդամենը ասում եմ, Չէ, ինչ եք առաջարկում։ Միակ հույսս գիտեք որն է, Որը։ ձեզ միակ, որ երբ որ դուք իշխանության չլինեք, ձեր ու ձեր թիմը կարող է տղամարդու պես կանգնի ու պատասխանի այն բոլոր հարցերին, որը հիմա Իսկ որ հարցեր ունեմ, ես չեմ պատասխանում։ Այն ժողովրդի դատարանի բանի։ Ինչ դատարան, ինչ- Ձեզ հաստատ հարցեր են, չէ, Արցախի կորստի համար։ Արցախի կորստի Ձեզ համար հաստատ ինչ են ասել են, չէ, հարցեր։ երեխաների կորստի Ես ասում եմ Ղարաբաղի շարժումը թակարդ ա եղել մեզ համար, Բայց որի դուք մեջ մենք մտել ամենայն ենք, հարգանքով, որի ամենայն մեջ հարգանքով, դուք բայց ուրիշ բան եք ասում, Այո, Ստեփանակերտում։ ես ուրիշ բան ասում եի, դա նշանակում է, որ ես 2021-ին Կլսեք, հազարներ, կլսեք։ 2021-ին դուք ասում եք Արցախի դեօկուպացիա, Հադրութի Այո, դեօկուպացիա։ լսեք, Ինչ դուք- եղավ, պարոն Փաշինյան։ Հիմա ես ձեր գիտեք խնդիրը որն է, որ ես ձեր ասած բոլոր հարցերին հատ-հատ ժամերով, օրերով պատասխանել եմ ելույթներով, հոդվածներով, հարցազրույցներով։ Ձեր հիմա ձեր բարձրացրած մի հարց չկա, որին ես պատասխան չեմ տվել։ Դուք պատասխանը ես ոնց հասկացել եմ, ու իմ ընկերներն ոնց հասկացել են։ Դուք ձեր պատասխանը գիտեք որն եղել։ Դուք ասում եք ազգասիրությունից դրդված եմ դա արել։ Արդյոք դա հարիր է եղել ազգասիրությունից։ Միգուցե մեր նախկին ղեկավարներն էլ կարային նույն բանը ասեն, չէ՞։ Ում ով չէր ուզում այդպես բան ասել, նախկինում ղեկավար չեք Մի րոպե, սպասեք։ Նախկինում ղեկավար չեք որոշել ով ա լինելու ձեր ղեկավարը։ Ես դրա դեմ չեմ էլ վիճում։ Դե բա ինչ եք, ձեր ուզածը ինչ է։ Բա ինչի դեմ ա ձեր վեճը։ Որ Ղարաբաղը կորցրել են, Ղարաբաղը կորցրած ենք եղել ի սկզբանե։ Մենք Հայաստանն ենք կորցնելիս եղել եւ ես երբ որ հասկացել եմ, որ Հայաստանը կորցնում ենք, իմ խնդիրն ա եղել Հայաստանը պահել եւ կայացնել որպես պետություն։ Եւ մենք Հայաստանը կայացրել եւ պահել ենք որպես պետություն։ Ապացույց, այսօր Հայաստանը միջազգային այնպիսի հեղինակություն ունի, որ իր պատմության ընթացքում չի ունեցել։ Երկու մի ամիս առաջ, մի ամիս չկա, 10 քանի օր առաջ, տեսաք ինչ տեղի ունեցավ։ Լավ էր թե լավ չէր։ Շատ լավ էր։ Լավ էր թե ձեզ աջակցություն չէր դա որպես։ Ես շատ լավ այդքան։ Ձեզ էր աջակցություն, ինչի էր ինձ աջակցություն։ Բա դուք Հայաստանը չեք։ Բա ձեզ ինչով աջակցություն չի։ Այդ սպառազինությունը, որ ձեռք ենք բերել, ինձ համար եմ ձեռք բերել։ Թոշակները, որ բարձրացրել եմ ինձ, ծնող ունեք դուք։ Քանի տարեկան է։ Մոտ օրերս թոշակ է գնալ, մոտ Ասենք առողջության ապահովագրության համակարգից որ օգտվելու է վատ է, որ թոշակը բարձրանալու է։ Բայց բա էտա Ղարաբաղի շարժումով մեզ դրել են թակարդի մեջ, որ թոշակը չբարձրանանք, ասենք Ղարաբաղի համար, աշխատավարձ չբարձրացնենք, ասենք Ղարաբաղի համար, զինվորներին տանենք բանակ թալանեն, ասենք Ղարաբաղի համար։ Եվ ոչ, մանիպուլյացիան Ղարաբաղի հարցն ա եղել եւ մենք տրված ենք եղել այդ մանիպուլյացիաները։ Եվ ես ուրախ եմ, մարդիկ ինձ ոնց են դիմավորում։ Շատերը կողմ են ձեզ, ես ոչ բան չեմ։ Շատերը կողմ են, գիտեք ինչի համար, որովհետեւ ես ի տարբերություն մյուսների դուխ եմ ունեցել այդ ճշմարտությանը նայել եւ այդ ճշմարտությանը բարձրաձայնեմ։ Ոչ թե հազար ներողություն էլի, ոչ վարչապետական բառապաշարի համար, չէ, չեմ ասի, չէ, ուրիշ ձեզ հետ կապված չէ, ոչ թե չքմեղացել եմ, այո, գիտեք ես ինչ եմ ասի Արցախ Հայաստան ա եւ վերջ։ Որ ցավալի ինչի։ Բա որովհետեւ եթե Արցախը Հայաստան եւ վերջ չէր, այդ շարժումը ինչի համար էր եւ ինչի մասին էր։ Այդ տեղում ապրող ժողովրդի այդ այդ տեղում այդ լսի դուք Ղարաբաղում քանի անգամ եք եղել։ Ղարաբաղում ժողովուրդը չի ապրել, Ղարաբաղում ժողովուրդ եղել է Քոչարյանա-Սերժական կլանի պատանդը, որ իրանք Ղարաբաղ, Ղարաբաղ անունը ասելով իշխանությունը Հայաստանում պահել։ Ղարաբաղի ժողովուրդը հիմա է ապրելու եւ Հայաստանում ապրելու, որտեղ տուն ա ունենալու, խաղաղություն ա ունենալու, աշխատանք ա ունենալու, սոցիալական երաշխիք ա ունենալու։ Ես հուսում եմ, որ տենց է կլինի։ Համոզված եղեք, որ տենց էլ կլինի։ Եկեք մեզ հետ քայլեք, շփվեք, տեսեք, որ տենց էլ կլինի։ Ավել պակասի համար է կներեք ինձ։